Բարև ձեզ, այսօր մենք վերջապես հասանք այս մեքենային, որևից է մեկի ծանոթ է արդյոք այս անվանումը, Pininfarina, բայց Hyundai Matrix-ից էլ ինչ է կարողանում անել այս մարդիկ, այո, այս սա, պարզվում է, որ նրանք կարողանում են հավաքել նաև Ferrari, այն ինձ հիշեցնում է իմ մանկությունը, քանի որ այն ինձ հիշեցնում է Hyundai Matrix-ը։ Քանի որ մի օր իմ հայրը իմ համար Հոնկոնգից իմ համար նվեր բերեց ծալվող ծովային ակնոցներ, նրա վրա գրված էր Ferrari, ոչ թե Ferrari, այլ Ferrari, երկու ռով, և ես գիտեի, թե հենց թե այդ մեքենան հենց այդպես էլ գրվում է, բայց պարզվեց, որ ոչ, դա 20 տարի հետո պարզեցի։ Վերջ ժողովուրդ, այսօր մենք թեստ դրայվ կանենք այս մեքենան, չնայած այդ լավ եղանակին, այո, ես մտածում եմ, որ թեստ դրայվը հաճույքով կանենք, մեր հեռուստադիտողները, օրինակ Ֆրանսիայում, և ու կհասկանան, որ Ռուսաստանում այսպիսի մեքենան վարում են անգամ խիտ ձյան ժամանակ։ Ժողովուրդ, սա Ferrari 612-ս է, այո ժողովուրդ, այս թեստ դրայվը մենք անում ենք դեկտեմբերին, ու տեղը այստեղ չի, որպիսի որոշ տեղեկություններ, տեղն այստեղ չի, որպիսի որոշ տեղեկություններ ասի մեզ մեքենայի մասին, նա գնաց հանգստանալու, բայց մի քանի բան ասեց նրա մասին, այնպես որ մենք կիսվենք ձեր հետ այն տեղեկություններով, որը մենք գիտենք, առաջին նշեմ, որ մեքենայի թափքը տաքացվող է, քանի որ ձյունը անմիջապես վերածվում է ջրի, այս նորագույն Pininfarina-ի տեխնոլոգիայի, որը ձեր մեքենային թույլ է տալիս ձյան ժամանակ մոյկայից դուրս եկած մեքենայի տեսք ունենալ, ժողովուրդ, եկեք ծանոթանանք արտաքին տեսքին, հասկանալի է, որ 2+2 ֆորմատի կուպե է, այն 4 տեղանի մեքենա է, սա ընտանեկան մեքենա է, որը արտադրվում էր Ferrari-ի կողմից 2004-ից մինչև 2010 թվականները, հիմա Ferrari-ն գծերում է այն փոխարինել է Ferrari FF կուպեն, մենք Lamborghini տեսքից հետո հանդիպեցի կողմից սրա մեծ հետաքրքրության չեն տեսնում, սա ոչ միայն 612-ս է, այլ Scaletta, որը երևի նախագծողի անունն է, ամենասկզբից խոսանք արտաքին տեսքի մասին, առաջին արջևի հատվածը բացարձակապես ճանաչելի է, իսկ ինչը վերաբերում է օպտիկային, այն գողացված է, ինչպես էր կոչվում այդ մեքենան, մենք այն փորձարկել ենք այս ամառ, երկու դռնանի կուպեր, ինչպես էր կոչվում, Jaguar, նրանք այն գողացել են Jaguar-ից, իրականում նա սա Ferrari արտադրության ամենակարևորական մեքենան է, քանի որ այն ձմեռային անվադողերով է, մենք գիտենք, որ այս մեքենան առաջին հերթին թիրախավորվում է ԱՄՆ-ի շուկան։ Նա փորձում է այն բացել, ահա և վերջ, ահա բացեց, բացեց, այս մեքենայի սիրտն է սա, 612 շարժիչը, եթե վերջին անգամ մենք որտեղ ենք հանդիպել կարմիր գույնի շարժիչ, երևի լոկոմոտիվի վրա, մի խոսքով, այսպիսի տեսք ունի շարժիչի հատվածը, 612 շարժիչը, որը ունի ֆանտաստիկ ոլորման մոմենտ և 540 ուշադրություն, այն ինչքան է ֆանտաստիկ, հիմա կասեմ, նա այնտեղ ամեն ինչ գրել է, հիմա նայեմ, ես իրոք չգիտեմ,
չեմ կարող ասել, չեմ կարողանեմ գտնել։ Լավ, եկեք լսենք, ինչպես է հնչում շարժիչը։ Որ թվի է 2007 թվականի, բայց իրականում մեքենան վատ տեսք չունի։ Եկեք բեռնախցիկը նայենք։ Հիմա կբացենք բեռնախցիկը։ Про Ferrari мне рассказывали люди историю. Շատերն ինձ ասել են, որ Ferrari-ում դուք կարող եք գտնել պտտակներ, որոնցով ինչ-որ մի բան պտտակված է։ Նայեք, ինչ փոքր բեռնախցիկ ունի 612 Ferrari-ն։ Ես անգամ չեմ տեղավորվի այստեղ։ Իսկ չես ուզում փորձել։ Փորձիր։ Ոչ, ես երբեք այստեղ չեմ տեղավորվի։ Փորձիր, դե, ոչ, երբեք։ Ինչպես տեղավորվեմ։ Սա է եւ վերջ։ Այո, վերջ, սա բեռնախցիկն է։ Բեռնախցիկը ավելի կարճ է, քան խոզանակը։ Այո։